κόησε. Ο αρκόησε. Χέζι. Και σου σε μπουργάνε να πέφτει. Είμαι τη σκόρτου. Να σκούμε να σε σκόρτου. Τώρα είμαι. Είμαι κόσμι έτσι. Ազան խոսքի լավուկա ես ունեմ այդ իրավունքը։
Ոստի կոնա փալաս ուզմա հայ ազգը սաճի դե բոլորը ինքնասեր մարդիկ որ պայքարում են հանուն Արցախի ու հանուն երկրի հանուն երեխաներ եթե մի ոստի կա ունի երեխա սա այս ամենը մենք անենք ձեր բոլորի տարիքների համար եթե մի ոստի կա կցանկանա բեման ետակել բացում եմ ջարս ու թևերս Mapate! Te dicheu! Te cuchide! Te dicolide! Când ne dăptem, ai matur, o fi mătari că îmi gheresc mare cu zâna părțe. Ies până s-a tot ce m-am ies, ies asumă funcerii, ies și ești mai. Ai în ață, o cu zâna imi e gire părțelim, hai azi gând părțel, ies ața m-a aparte, în tali cum am ies că părțel. Ես ոչ սպառում եմ ոստիկաններին, ոչ խոչընդոտում եմ նրանց աշխատանքին, ոչ էլ իրավունքներին զերապահում։ Ես այստեղ մի մարդ եմ, պատերազմի մասնակից, կամավորական, ով պայքարել է իր ընտանիքի գերեզմանների համար։ Ստե բոլոր մարդիկ ինքնասեր մարդիկ են, ովքեր իրենց գերեզմանը չեցական պղծել։ Ով մեր թշնամիները, մեր թշնամին, գլխավոր թշնամին, մեր փիլասոս հողի գել վարչապետը իր ազգակազմով է։ Ապրես, ապրես, ապրես։ Ай, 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 ай